Երկիչ Սարոն ամենահումորով հայ հայտնիներից է։ Նրա սուր ու թվացյալ միամիտ խոսքը ցանկացած առիթով ծիծաղելի է դարձնում իրավիճակը։ Սարոնի սոցիալական էջերում երբեմն զվարճալի հոլովակներ հրապարակում է։ Նրա վերջին այդպիսի հոլովակը Սուպեր Սաքոյի մասնակցությամբ է։ Ռեպերը Հայաստանը եկել իրենց համատեղ համերգին համար, և Սարոն որոշել է սափրել Սուպեր Սաքոյին։ Եվ տեսեք, թե դրանից ինչ ստացվեց։ Սակ, մի հատ մերսի ասա թրաշի համար, բարբեր ընկերը չէդ, շատ սիրուն է, շատ Սուպեր Սաքոյի խատունոքը, և մեր։